Նոյեմբերի 5-ի բախումների հետևանքով կալանավորված Շանթ Հարությունյանի եւ մյուսների գործում 16 դուժող է ընդգրկված։ Դուժողների թվում է Երևանի փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանը։ Թե ինչից է դուժել Օսիպյանը, ոչ մեղադրյալների փաստաբանները գիտեն, ոչ էլ հարազատները։ Նրանք հույս ունեն, որ առաջիկա 5-7-ի մեկնարկող դատավարության ընթացքում կհաջողվի ստանալ իրենց հարցերի պատասխանները։ Ինքը փոխոստիկանապետ Օսիպյանն էլ մեր հարցինի պատասխան չմանրամասնեց, թե ում գործողություններից եւ ինչպես է դուժել։ Բարնական մնացած չեմ ստացել փարքացում։ Բայց այդ դեպքում ո՞նց են դուժող ներգրավել ձեզ։ Ձեր պատկերացում դուժող անպայման պետք է ամենական վնասված ստացած լինի, որնով դուժող չանաչի։ Փոխոստիկանապետը խորհուրդ տվեց կարդալ քրեական դատավարության օրենսգիրքը, իսկ ըստ այս օրենսգրքի 58-րդ հոդվածի դուժողը ճանաչվում ոչ միայն ֆիզիկական, այլև բարոյական կամ գույքային վնաս կրած անձը։ Շանթ Հարությունյանի նախկին կինը Ռուզաննա Բադալյանը մեզ հետ զրույցում համոզված էր, որ եւ Վալերի Օսիպյանին, եւ առհասարակ 16 դուժողների ներգրավելով փորձի արվում հիմնավորել 14 ընդդիմադիրներին կալանքի տակ պահելու նախ իշխանության ներկայացուցիչների նկատմամբ բռնության, ապա խուլիգանության մեղադրանքները։ Ես չէի զարմանա, որ Սերժ Սարգսյանը եւ Ովա Գասպարյանն էլ կներգրավեին որպես դուժող, եթե պատահաբար այդ կողմերում հայտնված լինեին։ Դատալեք Սկայքում բոլոր ընդդիմադիրներին առաջադրված մեղադրանքները նկարագրվում են նույն բառերով. մեղադրանքի առաջադրվել այն բանի համար, որ մի խումբ անձանց հետ որպես զենք օգտագործվող առարկայի գործադրմամբ կատարել է խուլիգանություն, զուգորդված իշխանության ներկայացուցչին դիմադրություն ցույց տալով։ Փաստաբան Արա Զաքարյանը պարզաբանեց, որ որպես զենք օգտագործվող առարկա տվյալ դեպքում նկատի են ունեցել փայտերը։ Զաքարյանը, ով այս գործում ներկայացնում է Տիգրան Պետրոսյանի եւ Արմեն Հովանիսյանի շահերը, կարծիք հայտնեց, որ գործը դատարան է գնացել խայտառակ վիճակում։ Համենայն դեպս իր պաշտպանյալների մասով փաստաբանը ակնհայտ է համարում, որ մեղադրանքները կազմված են իր բնորոշմամբ ոստիկանների սուտ ցուցմունքների հիման վրա։ Տիգրան Պետրոսյանը մեղադրվում է ոստիկան Արա Մարտիրոսյանին հարվածելու ու քաշքշելու մեջ, մինչդեռ ըստ փաստաբանի տեսանյութը փաստում է, որ նա ընդամենը հրել է այդ անձին, ինչը տևել է մի քանի վայրկյան։ Իսկ հրելն էլ պայմանավորված էր եղել նրանով, որ անմիջապես մինչև այդ հրելը Շանթ Հարությունյանին մի քանի ոստիկաններով ուժիկ իր արմամբ գցում են գետնին, եւ իրական վտանգ կար, որ այս պայմաններում Շանթ Հարությունյանի նկատմամբ ֆիզիկական ուժ է կիրառվելու, հարվածներ են հասցնելու, եւ Արա Մարտիրոսյանին հրելը պայմանավորված էր բացառապես կանխելու Շանթ Հարությունյանի նկատմամբ գործողությունները։ Ընդ որում, այդ ամբողջը տևել է մոտ 2-3 վայրկյան այդ դրվագը։ Դրա այդ 2-3 վայրկյան տևող դրվագի վերաբերյալ Տիգրան Պետրոսյանը Արա Մարտիրոսյանի հետ առերեսվել է շուրջ 15 ժամ։ ՎԿ-ն տալիս էր իրարամերժ ցուցմունքներ։ Ինչ վերաբերում է Արմեն Հովանիսյանին, ոստիկաններին քաշքշելու մեղադրանքը ըստ փաստաբանի որևէ կերպ չի փաստարկվել։ Ցավոք սրտի պրակտիկան ցույց է տալի, որ մեր ոստիկանները, ես շատ ցավում եմ դա ասում, որ քրական գործի շրջանակներում պատրաստ են տալ ցանկացած բնույթի ցուցմունք, որը ցանկալի է բարույթ իրականացնող մարմնի համար։ Կասկած չունեմ, որ եթե մի քրեական գործի շրջանակներում անհրաժեշտություն լինի ցուցմունք ապացուցել, որ երկրագունդը քառակուսի է, որ անպայման կհայտնեն ոստիկաններ, ովքեր որ կասեն, որ այո, հերրից երկրագունդը տեսել են եւ նա իրոք քառակուսի է, ոչ թե կլոր։ Այս գործով մեղադրյալների հարազատներն ու իրավապաշտպանները զարմացած են նաև այն փաստից, որ 40-ամյա Հայկ Հարությունյանի վրայից այդպես էլ չհանվեց խուլիգանությունից բացի հոգեմետ նյութ պահելու մեղադրանքը։ Հիշեցնենք, նա միակն է, որին խուլիգանությունից բացի նաև նման մեղադրանք է առաջադրվել։ Ընտանիքի հավաստմամբ խոսքը ցավազրկող մի դեղի մասին է, որը 16 տարի առաջ գնել են Շան ականջը բուժելու նպատակով, շունը 2002 թվականից սատկած է, դարակներից մեկում մնացած դեղի մասին էլ վաղուց մոռացել էին, երբ նոյեմբերի 5-ից հետո տունը խուզարկելու ժամանակ ոստիկանները տարել են այն։ Հարությունյանի մայրը Լաուրա Պետրոսյանը, ով ներգրավված է որպես ՎԿ, պնդում է, որ ցանկացած մարդու կարող են նման մեղադրանք առաջացնել։ Իմ տղամ ոչ նարկոման, ոչ թմրամուլ, ով իրանք ուզում են նկարագրեն, որ եթե չէ, ինչի է պահետանը։ Ձեր տներում անալքին չկա, սեդալքին չկա, դուք ձեր երեխաներին նուրաֆեն եք խմացնում, նուրաֆենի մեջ էլ կա այդ նույն քանակությամբ հոգեմետ դեղերը։ Հենց մի հատ նայեք նոխուսը։ Իրավապաշտպանները կարծում են, որ այսպիսի մեղադրանքներով փորձ է արվում վարկաբեկել Շանթ Հարությունյանի կողքը կանգնած մարդկանց, ինչպես նշեց Շանթ և Ազատություն հիմնադրամի հիմնադիր Ֆելիքս Հայրապետյանը։ Մոտ 20-22 տարի առաջ ես եմ շուն ունեցել, եւ հիմա այդ պատմությունից հետո ճիշտ ասած տանը դեռ ուշադիր չեմ նայել, բայց մի հատ գնամ նայեմ, կարող է, որովհետեւ գիտեք ինչ, ես էլ ինձ հաճախակի նկարում են երթերի ժամանակ, կարող է ինչ-որ մի առիթով այդ նկարի հետևից գան եւ իմ տանը լցնեմ,
պարզվում էր ես էլ եմ նարկոտիկ պահում, ես գնամ հետ միատին հին դեղերը ստուգեմ ու դրանք թափեմ վտանգից և շարը ցեղում։ Եկեք ծիծաղենք, բայց դա ծիծաղալու չի, դա զարմանալու է, աշխարհն է մեր վրա ծիծաղում դրա համար։ Հավելեմ, որ դատը նշանակված է կենտրոնի դատարանում, բոլոր 14 մեղադրյալներին միասին են դատելու։ Դատավորը մնացական Մարտիրոսյանն է, նույն Մարտիրոսյանը, ով 2008-ին 7-ի գործով անցնող ընդդիմադիրների, այդ թվում նաև Շանթ Հարությունյանի գործով դատավորներ։